կան ժողովուրդ, ով կա, ոչ պայմանագիրն են, կարım կապեն, ոչ կարım են իրանց պամիդորի հարցը լուծեն։ Ոչ մեկ պայմանագիր չի կապում, գնայինն էլ շատ էժան, 30 դրամ ոչ մեկի ձեռ չի տալում։ Մեզի պետք է ասենք 50 դրամ ըլնի, որ գոնե, հա, գոնե 50 դրամ ըլնի, որ պայմանագրեր կարնան կապեն, ժողովուրդը հենց մի էսքան ժողովուրդ, էսքան ժողովուրդ։ Մի երևի 8000 տոննա պամիդոր ունեն ու չեն կարում յուրացնել։ Այդ հարցին թող լուծում տան։ Եթե չեն կարում լուծում տան, ուրեմն մենք սենց ենք անում։ Ուրիշ տարբերակ չկա։ Պամիդորը սաղ փջանում է։ Անցած տարի էս վաղ ընդունում էին։ Պետությունը սուբսիդիեր տվե ախպեր։ Դեկտեմբերին նոր մեզի փող ա տալի գործարան։ Դրա ճիշտը ո՞րն է։ Այս ամբողջ գյուղը որ կայնած է, այդ սաղ վարկերի համար է կայնած։ Ամբողջ հարցն էդ է։ Էս էս որ գնար, անդադ այդ ճանապարհը կփակվի։ Թող հարցին լուծում տան։ Հենց հիմա ասեմ գումարա հաշվա։ 12 հոգին հազիվ քաղի 7-ից 8 տոննա։ 7-ից 8 տոննան քաղելու համար 4 տղա է պետք, 4 տղան 40,000 դրամ անում։ Այդ 12 կնիկդ էլ 8000-ով որ հաշվում ես, մի հատ էլ գումարա նայա, ընդամենը պետք է տանես հանի 240,000 8 տոննան այդ 30 դրամով։ 30-ից 35,000 ավտոն, տակը բան չի մնալու։ Թե այնտեղ ջրի փող որտից պետք է տաս, վարկ որտից պետք է տաս, երեխա որտից պետք է կերցնես, փողն էլ դեկտեմբերին։ Ասենք, հələ 30 դրամ հələ ասին, գնացին կեսը կապել են գյուղից, էլի մեկ քանի հոգի։ Այդ մեզի հետ էլ չեն կապել, ախպեր։ Ոդից չեն գտել այդ պամիդորը, դրա վրա։